լրացուցիչ, մենք տեսնում ենք ոչ փոքր ներուժ կա զարգացնելու տարածաշրջանային համագործակցության 3+3 ձևաչափով հարթակը, Հարավային Կովկասի երեք երկրներ եւ իրենց մերձակա անմիջական հարևաններ Ռուսաստան, Իրան եւ Թուրքիա։ Արդեն տեղի են ունեցել երկու նախարարական հանդիպումներ Թեհրանում եւ Ստամբուլում։ Հիմա մենք քննարկում ենք երրորդ նախարարական ժողովի անցկացումը Թեհրանի եւ Ստամբուլի արդյունքներով։ Մենք հնարավորություն ունենք որոշակի լավատեսություն ունենալու այս հարթակի ապագայի առթիվ։ Այն բոլոր նախադրյալներն ունի դառնալու կարևոր բաղադրիչ, կարևոր հենք ամրապնդելու համար երկարաժամկետ խաղաղությունը եւ անվտանգությունը տարածաշրջանում ի նպաստ փոխշահավետ առևտրատնտեսական համագործակցության, տրանսպորտի ոլորտում համագործակցության եւ իհարկե Հարավային Կովկասի եւ մերձակա հարևանների մշակութային խորը ավանդույթների վրա կառուցված համագործակցությունով։ Մենք խոսեցինք այն մասին, թե որտեղ կարող է երրորդ հանդիպումը անցկացվել 3+3 ձևաչափով։ Ես կարծում եմ, որ այդ միջոցառումը հյուրընկալել ցանկացողները Հայաստանի Հանրապետությունը, Ադրբեջանի Հանրապետությունը կարող են իրար հետ լիարժեք պայմանավորվել, մենք պատրաստ ենք դրան աջակցել, ապահովելու նիստերի շարունակականությունն։ Այսինքն մենք կողմ ենք, որ հաջորդ երկու միջոցառումները լինեն, տեղի ունենան Հայաստանի եւ Ադրբեջանի մայրաքաղաքներում հաջորդաբար։